Bare bunun için zaten ben kasır kovang. Look. İma yeteyiz patahu. Patahu kan termovilinem. İma kasın hi. Termovilinem. Ute vişo meyke. Matela. Termovi sarkele. Pa ol çukidem. Aloha. Patahu. Հական կարող է ստես լինեմ, որտեղ ինչի սարք եմ։ Չէ, լավ է տսել եմ։ Հանց սրյամ, չի մուրդ տրծինքը, ես չգտամ։ Խփիելի ես ցանկ ունեմ տանի քունեմ իջի ասածի ես թող գնամ ժող մանը մտան զակա գալի ցանկ այս դաս ազատեմ կնա լկայնեք լկայնեք այնիկ Ռոսիա Իսի շատ կրուտոյ բան Ջուրը լավ է ինչ Ջուրի բանա, սա ջուրնի պիրամիդայա, այս պիրամիդայով լիքը մարդիկ են զույտելներ են ստեղծվել, սա սրա պիրամիդայի շնորհիվ են մարդիկ ստեղծվել, այն զույտելները, դե իրանք են, բաբշետա սիրում պիրամիդա, Երկրորդ պիրամիդան ունես բան։ Ոյ յորո։ Չենես լսում։ Ոչ, ոչ։ Դավ հելինգ վերեցնի քիչ։ Ու դաժի է։ Այս են պիրամիդայի, ես ձեզ ասում եմ չէ, պիրամիդայի բաները, ասում եմ ես այս ինչում։ Ա մեկ ստե, մեկ ստե։ Ես ինչի համար։ Գնանք ընդեր, ծավ է գնանք Այդ ու կկու ես լավ ու հուշում տվեց էց Հիմա այդ մաղթը կարում է, ու մենք պտի պուխտեք իրանդից, կայ որ մենքիք Հաստե, գյուղը Կուկու, ասում դու ես հավ էր աստե
Все, теперь ты стал, ты пока-пока, дорогой.